Հանրապետության տարածքում այսօր եղանակը մասամբ փոփոխվող էր, որոշ վայրերում նույնիսկ կարճատև անձրև է տեղացել, սակայն ընդհանուր առմամբ, այսինքն երկրի մեծ մասում արևային եղանակ էր ու շոգ։ Թե ինչ սպասենք վաղը, տեղեկատվություն ակնկալենք Արմինե Գասպարյանից, բարի երեկո։ Բարի երեկո։ Մեր տարածաշրջանում գործող տեղունաբեր զանգվածն արդեն նահանջում է իր տեղը զիջելով անտիցիկլոնային դաշտին։ Հանրապետության միայն հյուսիսային հատվածում կպահպանվեն կարճատև տեղումները, մյուս շրջաններում եղանակը լիովին կայուն կլինի։ Ավելին, օդի ջերմաստիճանը կբարձրանա 2-ից 3 աստիճանով, որոշ տեղերում ստվերում հասնելով +39-ի։ Երեկոյան ժամերին սաստիկ շոգը կմեղմեն միայն թե ուժգին քամիները 20-ից 25 մետր վարկյան հեռագությամբ։ Այժմ ջերմաստիճանների մասին։ Շիրակում, Կոտայքում և Գեղարքունիքում օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին սպասվում է 13, ցերեկային ժամերին առավելագույնը 31 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին սպասվում է 13, ցերեկային ժամերին դարձյալ 31 աստիճան տաքություն։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 21, ցերեկային ժամերին մինչև 37 աստիճան տաքություն է սպասվում։ Արմավիրում, Արարատում, Վայոցձորի նախալեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 21, ցերեկային ժամերին բավականին բարձր, մինչև 39 աստիճան տաքություն։ Լոռվա մարզում օդի վազագույն ջերմաստիճանը այս գիշեր կլինի 14, ցերեկային ժամերին առավելագույնը 32 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերը 16, ցերեկային ժամերին մինչև 37 աստիճան տաքություն։ Սյունիքի նախալեռնային շրջաններում օդի ջերմաստիճանն այս գիշեր սպասվում է 12, ցերեկային ժամերին առավելագույնը 30 աստիճան տաքություն, Սյունիքի հովիտներում գիշերը 20, ցերեկային ժամերին մինչև 39 աստիճան տաքություն։ Արցախում եղանակը լիովին կայուն կլինի, այստեղ օդի ջերմաստիճանը բավականին կբարձրանա, ցերեկային ժամերին հասնելով 39 աստիճան տաքության, իսկ այս գիշեր օդի ջերմաստիճանը կլինի մոտավորապես +19։ Տեղափոխվենք Ջավախք, այստեղ եղանակը դարձյալ անկայուն կլինի, գիշերային ժամերին օդի ջերմաստիճանը սպասվում է 19, ցերեկային ժամերին 25 աստիճան տաքություն։ Մայրաքաղաք Երևանում ցերեկային ժամերին բավականին շոգ եղանակ է լինելու, իսկ երեկոյան ժամերին հնարավոր է կարճատև անձրև և ամպրոպ։ Օդի ջերմաստիճանը գիշերը սպասվում է 22, ցերեկային ժամերին ստվերում 39 աստիճան տաքություն։ Ահա այսքանն էլ եղանակային կանխատեսումների մասին։ Այս տեղեկատվությունն էլ մեզ փոխանցեց Արմինե Գասպարյանը, երկրում տեղի ունեցողի մասին տեղեկացեք նաև երկիր մեդիա AM կայքից, մեր Facebook-յան էջից և Telegram-ի մեր լրահոսից։ Առայժմ